Ինչ եք կարծում, արդյոք այս որոշմամբ, երբ ՍԴ-ն անդրադառնում է անկախության հռչակագրի հարցին, փորձում է նաև փարատել Բաքվի կասկածները, քանի որ Բաքվում պնդում է, որ անկախության հռչակագիրը տարածքային պահանջներ է ենթադրում Հայաստանի ապետարանից։ Արդյոք այս քայլը նաև կարող է, ինչ չհասկացա հարցը, երբ որ անկախության հռչակագրին է անդրադառնում սահմանադրական դատարանը և ասում է, որ անկախության հռչակագիրը սահմանադրության հետ նույնական չէ, նույն փաստաթղթը չեն և ըստեղության ասում է այն, ինչ վարչապետն ասում։ Արդյոք սրանով փարատվում են, փորձ է արվում փարատել Բաքվի կասկածները։ Չէ, հակառակն է տեղի ունենում, երբ որ մենք որևիցե փաստաթուղթ քննարկում ենք կամ բարձրաձայն դրա մասին կարծիք ենք հայտնում, դա մենք նախապես նայում ենք, արդյոք դա մեր սահմանադրության հետ որևիցե խնդիր կարող է առաջացնել, թե ոչ։ Եվ հետագայում արդեն սահմանադրական դատարանը իր որոշումն է կայացնում և ներողություն եմ խնդրում, բայց որևիցե ձևով կասկածի տակ դնել անաչառությունը տեղին չի, որովհետև բազմաթիվ դեպքերի օրինակներ կարող եմ բերել, որ իշխանության կարծիքը և քաղաքական մթնոլորտը և սահմանադրական դատարանի որոշումը հակառակ պատկերն են ունեցել, բայց այս պարագայում հաշվի առնելով, որ խոսքը իրավական գործընթացի մասին է, բնական է մենք քննարկելիս և այն մարդիկ, ովքեր որ անմիջականորեն զբաղվում են այդ քննարկումներով, նախապես նայում ենք, որ հանկարծակի այնպես բան չլինի, որ մեր սահմանադրությունը հակասի և չէ, նման բան չկա։ Այսինքն Ադրբեջանը չի կարող պատճառներ բռնել և ասել, որ Հայաստանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Դե դրա պատասխանը բազմիցս տվել ենք, նախ և առաջ, դե ասում, բանի մեջ, նույն հարճակագրի մեջ կա, որ ազգային ժողովը զորքերը և ոստիկանական զորքերը ենթարկվում են ազգային ժողովին և բազմաթիվ դրույթներ կան, ինչպես նաև հենց այդ նույն համաձայնագրի, նույն պայմանագրի մեջ, որը որ առաջ բանի մեջ, համաձայնագրի մեջ նաև, ես խաղության պայմանագիր այս դեպքում նկատի ունեմ, նշված է, որ դա ավելի վեր է լինելու, քան մնացած բոլոր իրավական փաստաթղթերը, այսինքն իրավական առումով դա շատ անհիմն մեղադրանք է և կրկնեմ նաև վարչապետի ասածը, որ հակառակը Ադրբեջանի սահմանադրության մեջ կա նման դրույթ, որը տարածքային պահանջներ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանի այլ երկրների նկատմամբ, բայց մենք այն բանի բերումով, որը որ ես նշեցի, որ պայմանագրի մեջ մենք նշում ենք, որ այդ օրենքները վեր են ներ պետական օրենքներից, մենք նման հարց չենք բարձրացնում, ինչպես նաև դա մեր քաղաքական կամքն է խաղաղության պայմանագիր կնքել, ինչը որ ես շատ բացասական պետք է արձագանքեմ, որ Ադրբեջանի քաղաքական կամքի պարագայում մենք բազմիցս առաջարկել ենք, կարող ենք հենց այսօր կնքել։ Մաքիան դիմանդակով Հաշինյանը ասաց, որ եթե մեր սահմանադրությունը կխանգարի խաղաղության պայմանագրին, Հայաստանը սահմանադրությունը կփոխի։ Սա նորմալ հայտարարություն է միջազգային անդամ։ Ես նման բան չեմ լսել հայտարարության մեջ, ասել է, որ եթե նման բան կլինի և սահմանադրական դատարանը կորոշի, որ դա հակասում է, մենք նոր դրա մասին կմտածենք, բայց ես կրկնում եմ, որ մենք երբ խոսում ենք և քննարկում ենք, մենք հո, չգիտեմ, ասենք, դուք ոնց եք պատկերացնում, առանց իմանալու մենք որևիցե բան կամ առանց բազմաթիվ անգամ իրավաբանների և սահմանադրագետների հետ քննարկելու մենք կարող է նման հայտարարություն անենք, հա՞։ Չէ, հավատացեք, որ ոչ։ Ես վստահ եմ և հիմա էլ եմ վստահեցնում ձեզ, որ նման բան չկա ու չի կարող լինել։ Դա պատճառ չի, դա առիթ, հա՞։ Եվ չեմ բացառում, որ ենթադրենք ինչ-որ օրեր անց, երբ որ կփարատվի, հա, այդ խոսակցությունը, որը ըստ իս միջազգային կառույցներում արդեն մարդիկ հասկացել են և կարծում եմ Ադրբեջանը պետք է, որ այդ մեսիջները ստացած լինի, որ այդ սահմանադրության վերաբերյալ պնդումը շատ անհիմն է, ես չեմ բացառում, որ վաղը միսում մի հատ նոր պատճառ կգտնեն կամ նոր ինչ-որ բան կգտնեն, բայց այդուհանդերձ սա աշխատանք է, որը որ մենք առաջ ենք տանելու և մենք հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքմամբ և մենք աշխատել ենք, որ այն իրականություն դառնա։ Պարոն Սիմոնյան, ինչ եք ասում, ՍԴ ես որոշումից հետո Բաքվի այդ կասկածները, որ անկախության հռչակագրին հղումը տարածքային պահանջները ենթադրում Հայաստանի, իսկ փարատվեն, այսինքն Հայաստանը ակնկալում է նման։ Ես չգիտեմ, շատ բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող իրենց տեղը պատասխանել, բայց պետք է ասեմ, որ քաղաքական կամքի պարագայում ոչ մի խնդիր չկա հենց այսօր համաձայնեցված այն կետերը, որոնք որ կան, կնքել, որովհետև
հիշում եք այս խոսակցությունը ինչպես սկսվեց։ Դեռ, եթե չեմ սխալվում, իմ հանդիպման ժամանակ իմ գործընկերոջ հետ նա ասաց, որ 5 սկզբունքների հիման վրա նրանք առաջարկում են խաղաղության պայմանագիր կնքեն, եթե չեմ սխալվում, Ղազախստանում էր, եթե չեմ սխալվում, կարող է տեղը սխալվեմ, եւ ես ասացի, որ Հայաստանը պատրաստ է այդ 5 սկզբունքների հիմա մենք ունենք համաձայնեցված 16, հա, ճիշտ եմ հիշում, 13 եւ 3, հա, արդեն ունենք դրան 2 անգամ գրեթե 2.5 անգամ ավելի շատ սկզբունքներ համաձայնեցված, բա ի՞նչ եղավ այդ հայտարարությունը, որ իմ գործընկերը օրինակ Տիկին Գաֆարովան իրենց իշխանության անունից հնչեցնում էր, որ ասում իրենք 5 միջազգային սկզբունքներ են առաջարկում, հիմա կա 13 առնվազն համաձայնեցված, եւ մենք նորից առաջարկում ենք եւ կոչ ենք անում միջազգային հանրությանը խոսել սրա մասին Ադրբեջանի գործընկերների հետ։ Շատ տարբեր պատճառներ կարող է լինել, անշնորհակալ գործ եմ համարում մեկնաբանել, որտեղ չեմ կարող ասել հիմնական պատճառը, եթե իրոք Ադրբեջանը տարածքային նկարտումներ չունի, եթե իրոք Ադրբեջանի ղեկավարը ուզում է խաղաղություն տարածաշրջանում, դա գնդակը գտնվում է ադրբեջանական դաշտում արդեն շատ վաղուց, եւ մենք սպասում ենք Ադրբեջանի եւ պաշտոնական Բաքվի արձագանքին, թե խաղաղության պայմանագիրը որ հարթակում կկնքենք, ոնց կկնքենք, որտեղ են իրենք առաջարկում, որպեսզի քննարկենք։ Դուք գիտեք, որ շատ արդեն նույնիսկ արդեն միջազգային գործընկերները հարթակներ են առաջարկում, տարբեր գործընկերներ հարթակներ են առաջարկում, այսինքն սա եւս մեսիջը, որ միջազգային հանրությունը սպասում է, եւ նույն COP29-ի պարագայում, հա, ուզում եմ պատկերացնել, որ արդյոք պետք է, որ COP29-ի ընթացքում միջազգային գործընկերները, որոնք որ այցելեն Բաքու, խոսեն այս պայմանագրից, խոսեն ռազմագերիներից, որոնք գտնվում են Ադրբեջանում, խոսեն Ադրբեջանի նախագահի տարածքային պահանջներից Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ուզում հասկանալ, դա Ադրբեջանին այդքան հետաքրքիր է եւ պետք է։ Դե դժվար process է, չեմ կարող ասել, պետք է շարունակենք բանակցել, փորձել եզրակտել։ Չէ, ի՞նչ եք, տեսեք, մենք հիմա պատրաստվում ենք առաջին միջպետական համաձայնագրի վավերացմանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ինչի՞ է պետք դա անվանել փակուղի։ Փակուղին վատմանը ես չեմ կարծում, որ փակուղի է, ես կարծում եմ, որ մենք բանակցելու եւ խոսելու շատ տեղ ունենք, ուղղակի պետք է մի քիչ ավելի շատ իրար լսենք, ես ուզում եմ, որ ադրբեջանական կողմը մեզ ավելի շատ լսի եւ ավելի շատ բան հասկանա, քան իրենք միգուցե ուզում են, եւ միգուցե անցած պատմության պատճառով մտավախություններ ունեն, եւ հայկական կողմը պատրաստ է եւ փորձում է հասկանալ եւ հասկանում է շատ բաներ, որը որ ադրբեջանական կողմն է ասում, սա արդեն արեստավարժ լինելու եւ կամքի հարց է։ Ամենամեծ խոչընդոտը դա կամքն է, այդ որոշումը, որ այո, եկեք ստորագրենք, որովհետեւ տեսեք, կարար չէ այդ քննարկող փաստաթուղթը առաջի կետից առաջ չգնար, բայց գնացել է, չէ, առաջ եկել, հասել ենք 1 տասնյակից ավել համաձայնեցրել ենք, 3-ը կիսով չափ համաձայնեցված է, կա, չէ, Ես չեմ կարող ասել, ես չեմ բացառում նաև միջազգային այլ խաղացողների ներգրավվածությունը, եւ չեմ բացառում թե դրական թե բացասական առումով ճնշումները, եւ տեսեք, հիմա մենք ներգրավվածությունը, որ process-ին, այսպես ասած, միջնորդ հանդիսանալու կամ այդ process-ում ինչ որ դիվիդենդներ շահելու դրական եւ բացասական առումով, տեսեք, օրինակ Կանադայի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը, Ռուսաստանի հայտարարությունը, բոլոր Թուրքիայի հայտարարությունները, այդ բոլորը այդ
գործընթացի վրա ազդեցություն են ունենում եւ այդ ազդեցությունը բնական է կարող է հետո առաջ տանել որոշ պրոցեսներ։ Պայմանագրում պահանջ ներկայացված ազդեցության հրճակագիր ընդունել, անկախության հրճակագրին հողում կա համանդրությունը, որը ընդունվել է հանրակրվեով։ Հիմա իհավական առումով ՍԴ-ն, որը այսպես որոշում է ընդունում, ասում է դա զավակին խժրող ծնողի է նման եւ այլն այսպիսի որակումներ է տալիս, իհավական առումով կարող է չեղարկվել անկախության հրճակագիր ընդհանրապես եւ Հողում եմ դրան, հաշվի առնելով, որ հանրակրվեով է դա ընդունվում։ Չէ, ոնց կարա հարգելիս, հիմա անկախության հրճակագրի մեջ գրված է, որ ես պետք է զորք ունենամ, հիմա ես զորք ունեմ, թե զորք չունեմ, ազգային ժողովը պետք է ղեկավարի, ու էլիտենց բազմա, չէ, ախր ինքը հրճակագիր է, ինքը ինքը սիմվոլ է, հասկանում եք, հիմա իրավական առումով, որպես իրավաբան եմ նաև ձեզ պատասխանում, իրավական նորմերը արդեն իսկ սահմանված են սահմանադրությամբ, մենք բանա անկախության հրճակագրի մեջ նույնիսկ կնես բաներ կան, որ հիմա գոյություն չունեն իրականության մեջ, բայց դա չի նշանակում, որ Ամերիկայի միացյալ նահանգները հրճակագիր չունի կամ որևիցե այլ բան է նշանակում, եկեք տարբերակենք իրավական փաստաթուղթերը, իրավական դրույթները և հրճակագրերը և սիմվոլները, որևիցե մեկը, որևիցե բան չի չեղարկում, Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը, ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության անկախության ամրեցման գործում ամենաշատ ու ամենամեծ հիմնակարեր դրած իշխանությունն է։ Մենք մի օրինակ բերեմ, առնվազն ասենք, մենք վերջապես մեր հարևանի հետ, որի հետ տասնյակ տարիներով պատերազմի մեջ ենք եղել, այս պայի դրությամբ արդեն 12 կիլոմետրից ավել հստակ սահման ունենք, որը որ երկու կողմից վեճ չի առաջացնում։ Մենք ունենք առաջի փաստաթուղթ, որը խոսում է նրա մասին, թե մենք մեր սահմանը ո՞նց ենք գծելու։ Էլ ի՞նչ պետք է լինի, որ մենք տեսնենք, որ դե իրանց մոտ ուրիշ պրոցեդուրա է անցնում։ Հիմա Ադրբեջանը նախագահական երկիր է, իրենք սահմանադրական դատարան չեն ուղարկում, իրանք պարլամենտում դա չեն վավերացնում, մեր մոտ ուրիշ ընթացակարգեր են անցնում, որովհետև մենք այևս մեկ անգամ ուզում ենք ֆիքսել, չգիտեմ, հարգելիս, ես իրանց օրենսդրության այդքան էլ լավ ծանոթ չեմ, բայց կարծում եմ իրանց նախագահի ստորագրությամբ է, որ բոլոր հարցերը լուծվել, չգիտեմ, սա իմ կարծիքն է։ Ես որքանով որ ես գիտեմ, իրանց մոտ այլ ճանապարհով է գնում, իսկ մենք սա անում ենք նաև եւս մեկ անգամ, տեսեք, որ կարելի է նաև ինչ որ ձևով նաև կարելի է պարլամենտը չբերել, հա, այդ փաստաթուղթը, բայց մենք անում ենք դա, որպեսզի որևիցե բաց բան չմնա, որ սահմանության հետ չի համապատասխանում, որ պարլամենտում դա չի վավերացվել, որ ինչ որ ձևով որևիցե օրենքի կամ որևիցե իրավական նորմի չի համապատասխանում։ Չէ, այնպես չեմ ասում։ Ասում եմ, կա պետք է սիմվոլները, իրավական մասը եւ սիմվոլները տարբեր։ Հիմա գերագույն խորհուրդ է գրած այնտեղ։ Հիմա եկեք օրենսդրական նախաձեռնություն բերենք, փոխենք, անունը դնենք ազգային ժողով գերագույն խորհուրդ։ Հիմա ազգային ժողովը իրավասու մարմին է, թե ոչ։ Շատ լավ, պարոն Զմայան, այս դեպքում ինչու է սահմանադրական դատարանը Հարգելի, ես սահմանադրական չգիտեմ, ճիշտ էլ չի, որ ես դե լավ, ի՞նչ նշանակում Ադրբեջանի, Ադրբեջանի հրահանգով սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչարյանի գործը կարճեց։ Այդի դուք իմանաք, ես հարց եմ տալի, կրկնում եմ, Ադրբեջանի հրահանգով կարճեց Ռոբերտ Քոչարյանի գործը։ Այդ երբ որ ձեզ պետք է ասենց եք շուրթ տալի, երբ որ ձեզ պետք է նաց եք շուրթ տալիս։ Շողիկ, սպասի, ուրիշներն էլ են ստեղ։ Արդյոք սա հող նախապատրաստել է, որ սահմանությունից անկախության հողումը համբի դուրս պետք։ Քիչ քիչ էլի քայքայել է, որովհետև բայց ես ձեզ ասացի, չէ՞։ Չէ, տեսեք, ես ասացի, որ խաղաղության պայմանագիրը գնալու է սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանը ստուգել է սահմանադրականությունը, որից հետո նա այն գալու է ազգային ժողով։ Եվ որտեղ է այս աստվածի մեջ հող նախապատրաստելու հղում, որ սահմանադրական հարգելի սահմանադրական ասենք որ ծավալուն, այսինքն որ 33-ը չլներ, 30-ը լներ կամ 50-ը լներ, դա բան էր փոխելու։ Եկեք բովանդակությունը, հա, հասկանանք, գնում է սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը կասի չի համապատասխանում, կկանգնենք խնդրի առաջ, ասում քիչ հավանական եմ համար, որտեղ նախապես մենք քննարկել ենք սահմանադրագետների եւ իրավաբանների հետ, արդյոք խնդիր կարող է լինել, թե չի լինի, որևիցե տեղ բան փոխելու կարիք եւ խոսակցություն այս պահի գոյություն չունի։